Բա հիմա ոնց չասեմ, տո այս սրիկա, ախր դու Արայք Հարությունյանի եղբայրներին տեսել ես, Հայկ Թորոյան։ Հրապարակախոս Հայկ Թորոյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել. Սերժի Միշիկի եւ Ալբանացի Ռոբի հետույքում հարմարավետ վրան տեղադրած այս կուրացած լեպրծուն խմբագիրը, ով դե յուրը առավոտ թերթի խմբագիրն է, վերջերս այնքան է ոգևորվել ազատ խոսքի իրավունքից, թավշա ազատությունից, որ Facebook-յան իր էջում հիմար համեմատությամբ է հանդես եկել, պատահական աչքովս ընկավ, բայց շանտեղ չէի դնի, եթե չտեսնեի, որ արժանախագահ Ալեն Սիմոնյանը այդ լեպրծունի գրառման տակ մեկնաբանություն է թողել։ Լեպրծուն խմբագիրը համեմատում է, որ երբ Ալբանացի իշխանությունը ժառանգաբար անցավ Սերժին, ապա մի շարք վատ բաներ էապես նվազեցին, ասելով, բայց պետական պաշտոնյաների ախրաննիկները և կարմիր բերետավորները ինչպես կային, մինչ օրս էլ նույնն են։ Ըստ այդ կուրացած խմբագրի հեղափոխությունից հետո ոչինչ չի փոխվել, և Սերժի եղբորը Սաշիկին համեմատում է կոնկրետ անուններ շեշտելով, Ալեն Սիմոնյանի եղբորը և Արայիկ Հարությունյանի եղբայրներին համեմատում է Սաշիկի հետ։ Բա հիմա ոնց չասեմ, տո այ սրիկա, ախր դու Արայիկ Հարությունյանի եղբայրներին տեսել ես, ինչ համեստ տղաներ են, ոչ սեփական վարորդ ունեն, ոչ էլ վիլաներ ունեն, ոչ էլ սրաներա վրա ախրանիկ են ուղարկում, ոչ էլ սրաներա օբյեկտներից փայ են ուզում, իսկ եթե վարքերից ես խոսում, ապա այդ վարքերը եթե շարունակվեին, ապա դու ոնց կարող էիր նման տեքստ գրել և հրապարակեր։ Սերժի ախպերը 5 րոպե հետո այդ գրածը տեքստից 1000 օրինակով ռասպեչատ կանել կտար, A4 ֆորմատի թղթով, ու քեզ մի քանի պոզաների վրա կանգնեցնելով կմցներ համապատասխան տեղդ, բայց դրանով չէիր պլստա, մի հատ էլ կարմիր բերետավորները կտանեն մի քանի պոզայով դու կնվագեր, իսկ վերջում էլ ոստիկանության քննիչները բաղնիկում թրաշատ կշնորհավոր էին։ Այ կուրացած խմբագիր, ախր չես հասկանում ինչքան բան է փոխվել, որ այսօր արժանախագահը ոչ թե ախրանիկ է ուղարկում, որ վիզը չտեսնեն, լրատվական կայքը տալ ձեռքիցդ վերցնել, այլ մեկնաբանությանդ մեջ հանրային քաղաքավարի քեզ մեկնաբանություն է գրում, դու էլ հասկանալով, որ վիզը չեն չտեսնի, մեկնաբանությանը արձագանքում ես, հիմա վայելի, բայց շատ արխայն էլ մի եղի, որովհետև ժողովուրդը այսօրվա իշխանությանը կոնկրետ պողպատ է մանդատ է տվել, ուստի չգիտես, որ պահից այդ պողպատը կսկսի գործել, բայց ամեն րոպե կարող է գործի դրվել, ու այդ ժամանակ կարմիր բերետավորները կարող է քեզ տարբեր պոզաներով ողջունեն, ինչու բերետավորները, քանի որ քո պատկերացրած Սաշիկները այլևս չկան ու չեն էլ լինելու այ հիմար։ Հետ գրություն, Ալեն Սիմոնյանի եղբորը չեմ ճանաչում, պարզապես գիտեմ, որ մասնավոր ընկերությունում է աշխատում, բայց պարոն Հարությունյանի երկու եղբայրների հետ հաճախ առիթ ունեցել եմ, շփվել եմ, երկուսն էլ չափից շատ համեստ երիտասարդներ են, մի եղբայրը ավականու անդամ է, մյուս եղբայրը բացարձակ քաղաքականությամբ չի զբաղվում և սովորական աշխատանքով է զբաղվում, երկուսից ոչ ոք ոչ ծառայողական մեքենա ունի, ոչ վարորդ ու ոչ էլ թիկնապահ, իսկ այս արամների նման կուրացած ալբանական թերթերի խմբագիրները ազատ խոսքի բերկրանքը վայելելու մոլուցքից չգիտեն էլ ինչ ձայնով զառանցեն, ողպամ ես սրանց ֆինանսավորողների և սրանց կայքերին լուրջ վերաբերվողների գլխին, գոռում են լաո զարթնիր, բայց սրանք են, որ էշիական ջին քնած են մնացել։ Մեն բոլորի շնորհավորել 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության դե յուրե հաղթանակի երկրորդ տարեդարձի կապակցությամբ։ Իմ եզրափակիչ ելույթը պիտի վերաբերվեր տեղի ունեցած քննարկումներին և կառավարության ծրագրի ընթացքի և արդյունքների մասին զեկույցին, բայց չեմ կարող չանդրադառնալ այն ամենին, ինչ տեղի է ունենում և տեղի է ունեցել այս դահլիճում և այսօր առավոտյան տեղի ունեցավ մեր բոլորի աչքի առաջ։ Ես ուզում եմ միանշանակ և աներգբա ընդգծել իմ վերաբերմունքը, ասելով, որ դատապարտում եմ բռնության ցանկացած երևույթ իր բոլոր դրսևորումներով։ Ուզում եմ ընդգծել բռնությունը իր բոլոր դրսևորումներով, որովհետև բռնությունը լինում է ոչ միայն ֆիզիկական, այլև բռնությունը լինում է բարոյական, բռնությունը լինում է հոգեբանական, և պետք է շատ ուղիղ ընդգծել, որ արդեն 2 տարի հեղափոխական թիմը, այդ թվում այս խորհրդարանական մեծամասնությունը և այս կառավարությունը հետևողականորեն և շարունակաբար ենթարկվում է բարոյական և հոգեբանական բռնությունների։ Ներողություն եմ խնդրում ասելու համար, բայց խորհրդարանական մեծամասնության պատգամավորներին, կին պատգամավորներին սոցիալական ցանցերում սպառնում են բռնաբարել
նրանց երեխաներին սպառնում են փողոցներում սատկացնել։ Ամենավերջին ստահոտ քստմնելի տեղեկություններն են տարածում ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը ներկայացնող պատգամավորների վերաբերյալ։ Եվ այս ամենը ունի մեկ նպատակ. Խեղճացնել քաղաքական մեծամասնությանը, քայքայել քաղաքական մեծամասնությունը և քայքայել ժողովրդի և քաղաքական մեծամասնության միջև արկա վստահությունը։ Եվ այո, երեք Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարը ինձ հրավիրել է սուրճ խմելու և ես ընդունել եմ հրավերը, ես ինքս իջել եմ իմ նախկին աշխատասենյակը, որտեղ այժմ պարոն Մարուկյանն է նստում, և ես ուղիղ ասել եմ, որ այո, պարոն Մարուկյան, մենք բոլորս ունենք հիմքեր կասկածելու, որ դուք և ձեր գործունեությունը այդ ողջ հոգեբանական, բարոյական բռնությունները և ի վերջո ֆիզիկական բռնություններ գործարկելու պլանի մի անբաժանելի մասն է։ Եվ ես այսօր, դիտելով այսօր առավոտյան տեղի ունեցածի տեսագրությունը, մի պարզ հարց եմ տալիս։ Ես կներեք, որ այսպիսի մանրամասների մեջ եմ մտնում, բայց ստիպված եմ։ Միջադեպը, որը դատապարտելի է, տեղի է ունեցել այնտեղ։ Հարց, իսկ ինչ գործ ունեց ելույթ ունեցողը, այնտեղ կանգնած։ Եվ երբ որ ամբիոնից իջնում էր և մեծ արագությամբ ընթանում էր դեպի պատգամավոր Սասուն Միքայելյան, ինչի համար էր գնում, ինչի համար էր գնում, քաղաքական երխոսություն ծավալելու, կամ որտեղից վստահությունը, եթե նույնիսկ Սասուն Միքայելյանը տեղից վեր էր կացել, որտեղից, եթե նույնիսկ շարժվել էր, որտեղից վստահությունը, որ նա ուղղակի վրդովմունքը իր ձևով արտահայտելով դուրս չէր գալու այս դահլիճից, տեղի ունեցածը այլ կերպ, քան սադրանք